Ես այսօր առավոտ մի հատ պատգամ եմ լսել մի օրհնյալ եղբորից, ուզում եմ տեղից օգտվելու մի հատ կարևոր միտք ասեմ։ Ժողովուրդ, Աստված մեզանից ինչ սպասելիք ունի։ Յուրաքանչյուրդ քո ընկերոջից, քո ընտանիքի անդամից ինչ սպասելիք ունես։ Կարծում եմ այդ սպասելիքների ընդհանուր անունը կարող ենք դնել վերաբերմունք։ Համաձայն եք սրան։ Կարող ամեն տարբեր մարդիկ տարբեր բաներ ասեն, բոլորը որ գումարենք, մենք վերաբերմունքի սպասելիք ունենք։ Իմ հետ ինչպես կվերաբերվեն, քո հետ ինչպես կվերաբերվեն։ Ըստ այդ վերաբերմունքի դուք կամ մտերիմ կլնեք, կամ կթշնամանաք, կամ միասին ճանապարհ կգնաք, կամ չեք կարող, կամ հարցեր կլուծվեն, կամ հարցեր կառաջանան անլուծելի, եւ այլն շատ բաներ կարելի ասել, բոլորը սկսում են վերաբերմունքից։ Եվ արդեն հասկանում եք, բոլորս լավ վերաբերմունք ենք սպասում։ Դե Աստված դրա ամենահայտնի խոսքը ասել է, ինչ որ կամենակ մարդիկ ձեզի անեն, նույնը դուք իրանց արեք։ Հիմա, բայց հաճախ մենք չենք կարմել են անենք։ Եվ հենց այդ եղբոր բերած մի օրինակը ասեմ, եւ ստեղից արդեն իմ խոսքն եմ մտցնել մեջը։ Ինքը մի քանի օրինակ բերեց, ես մեկն եմ ուզում վերցնեմ։ Դավիթը Ուրիայի նկատմամբ ինչ վերաբերմունք ցուցաբերեց։ Ուրիան Դավիթի հավատարիմ զինակիցներից մեկն էր, որը իր կյանքը դրել էր վտանգի Դավիթի թագավորության համար, որպեսզի Դավիթը ապահով լինի, եւ այդ թագավորությունը ապահով լինի, իր ազգը ապահով լինի, իր կյանքը դրել էր։ Դավիթի վերաբերմունքը Ուրիայի նկատմամբ սխալ եղավ։ Բոլորը գիտեք այս պատմությունը։ Ինքը այն չարեց, ինչ որ կսպասեր իրան անեն։ Դավիթը դավաճանեց Ուրիային։ Ոչ թե միայն դավաճանեց կնոջ հարցում, այլ նաև Ուրիային էլ մահվան տարավ։ Հարկադրված մահվան տարավ։ Դրա համար Դավիթի կյանքում ինչի այս օրինակը բերեցի, հիմա ասեմ ինչի։ Դավիթը Սուրբ գրքի մեջ դրական կերպար է։ Բոլորս գիտենք։ Աստված գովում է Դավիթին։ Աստված ընտրել է Դավիթին։ Նույնիսկ այդ մեղքից հետո էլ շարունակեց Դավիթը լինել Աստծո ընտրյալ։ Աստված Դավիթին հավանեց, Դավիթի սիրտը հավանեց։ Բայց Աստծո հավանած մարդու այդ քայլը Աստված դատապարտեց։ Հիմա ես Դավիթի օրինակը բերեցի, որ հիմա ասեմ։ Դու կամ քեզ ես համեմատում Դավիթի հետ։ Վատ մարդու հետ չեմ համեմատում, լավ մարդու հետ եմ համեմատում։ Որ ասում քեզ, որ յուրաքանչյուրդ ամեն մեկը քո անձի համար վերցնես։ Ես մա քեզ վատ մարդ չեմ համարում։ Դու շատ լավ մարդ ես, որ դու այստեղ ես, որ Աստված քեզ ընտրել է, որ Աստված քեզ Սուրբ Հոգին տվել է, դու արդեն Աստծո ընտրյալն ես։ Բայց Աստծո ընտրյալի մի հատ վարմունք ոչ թե միայն Աստծո դուրը չեկավ, այլ այդ վարմունքից որպես հետևանք Դավիթի կյանքում ինչ ասեմ, այն ամենավատ բաներն եկան, որ ոչ մեկս չենք ուզենա մեր կյանքում նման վատ բաներ լինեն։ Մի տղեն սպանեց, այն մի տղեն բռնաբարեց իր քրոջը, այն մի տղեն հելավ դավաճանեց, մահեր, դավաճանություններ, վերջը Աստված ասում է, սուրը քո տենից չպակասի ավիտյան։ Այս անեծքը եկավ Դավիթի կյանքի մեջ այդ մի մեղքի պատճառով։ Եվ այդ մեղքը ո՞րն էր։ Սխալ վերաբերմունք։ Հասկանում եք, սխալ վերաբերմունք։ Սիրելի Աստծո մարդ, քո վերաբերմունքից կախված է քո վաղվա օրը։ Քո վերաբերմունքով դու ինչ որ բան ես ցանում, վաղը հնձելու ես։ Այսօր ուշադրություն դարձրա, ինչ վերաբերմունք ես ցուցաբերում ցանկացած ում հետ որ շփվում ես իր հետ։ Որտեւ Աստված ասում է, Հիսուսն ասեց, այս փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Քո ընտանիքի համար ինչ արեցիր, քո ընտանիքի անդամի հետ ինչպես վերաբերվեցիր, Հիսուսն ասում է, դա ապացույց է, թե իմ հետ ինչպես ես վերաբերվում։ Աստծո ընտանիքի անդամների հետ ինչպես վերաբերվեցիր, ապացույց է, թե Աստծո հետ ինչպես ես վերաբերվում։ Եվ ընդհանրապես դրսի մարդու հետ էլ ինչպես վերաբերվեցիր, մի օր հետի քո առջև է գալու։ Նենց որ մենք մի հատ մտածենք, Աստված ինչ է սպասում մեզանից, ինչ անեն, որ լավ լինի։ Աստված ասում է, ճիշտ վերաբերմունք։ Մարդիկ քեզանից վերաբերմունք են
սպասում։ Վերաբերմունք հասկանում եք։ Ճիշտ վերաբերմունք։ Ինչ որ կանոնով է, ինչ որ շնորհքով է, ինչ որ դու կուզեիր քեզ անեն, ինչ որ Աստծո կամքն է, եւ վերջապես ամենակարևոր միտքը, ինչ որ սիրուց է բխում։ Սիրուց բխող ցանկացած վերաբերմունք, գիտեք, չէ, այն փոքր երեխեն էլ սիրո վերաբերմունքը հասկանում է։ Սիրուց բխած ցանկացած վերաբերմունք դիմացինը կհասկանա։ Նույնիսկ եթե ինչ որտեղ ցավել տաս, դիմացինը կհասկանա։ Եթե սիրուց է գալի։ Եթե սիրուց չգա, էդ էլ կհասկանա։ Աստված եւ քո հետ շփվող բոլոր մարդիկ վերաբերմունք են սպասում։ Մի հատ էլ մի քիչ էլ շարունակեմ ու տեղը տամ Սամվելին։ Ուրեմն որ Հիսուսն ասեց. «Սիրիր քո ընկերոջը քո անձի պես»։ Միտեղ էլ ասում մերձավորիդ։ Մի հատ էսպիսի համեմատություն։ Ժողովուրդ, ում որ չես ճանաչում, նրան ավելի հեշտ է սիրել, քան թե ում որ ճանաչում ես։ Կարող է շատերը հակառակը ասեն, բայց այսօր այդ եղբայրը ասեց, ես սկսեցի մտածել։ Ում որ չես ճանաչում, նրա բացասական կողմերը դեռ չգիտես։ Դրա համար հեշտ է սիրել։ Հովհաննես Թումանյանին հեշտ է սիրել։ Բայց Հովհաննես Թումանյանի հետ ապրողները հեշտ են սիրել իրան, թե չգիտեմ։ Ես այնպես անուն ասի, որ բոլորիս հայտնի է։ Գիտեք ինչի մերձավորին դժվար է, որտեղ նրա թերությունները արդեն պարզ են, էլի, արդեն հայտնի են։ Ժողովուրդ։ Մի հատ պարզ օրինակ է Աստված ասում։ Նրան սիրի այնպես, ինչպես քեզ ես սիրում։ Ինչպես քո անձին ես սիրում։ Աստված չափանիշ ունի։ Աստված ապացույց ունի։ Աստված քեզ առաջարկ ունի։ Դու քո անձին սիրում ես, թե չէ։ Չես կարող չսիրել։ Չես կարող, մատդ որ մի հատ ծակվում է, չես կարող այդ ցավը չքաշել։ Որ մի դժվարության մեջ ես ելնում, չես կարող անտարբեր անցնես։ Որ մի բանի կարիք ունես, չես կարող անտարբեր անցնել։ Դու քեզ սիրում ես, չես կարող քեզ չսիրել։ Հիմա, եթե կարող ես քեզ սիրել, ուրեմն կարող ես դիմացիներ սիրել։ Կարող ես։ Ես հայտարարում, կարող ես սիրել։ Աստվածը դրել այդ սերը քո մեջ։ Դու նոր չես ստեղծելու, չես ցանելու, հնձելու, դու ունես արդեն քո մեջ, կարող ես սիրել։ Եվ աշխատի սիրո վերաբերմունքով վարվի մարդկանց հետ։ Վերջապես մի հատ էլ հայտնություն, որ նոր ընդեղի պաշտամունքից ստացա, ոչ թե խոսքից, այլ ուրեմն իմ թոռը Արամի, ուր Արամը, փոքր աղջիկը, ամեն պաշտամունքին առաջի շարքում իր հարազատների գրկում է, շատ պատվավոր եւ այլն։ Այսօր մի հատ խաղալիք իր աղբոր ձեռիներ, ասեց ուզում է այդ խաղալիքը։ Ինքը անուշի գրկում, բայց ասենց ուզում է արդեն քիչ ամնում, որ լացի խանգարի։ Խաղալիքին հասա, բայց դեղից իրան տարան։ Ու ես հայտնություն ստացա։ Հաճախ մենք մարդիկ ինչ որ բան շատ են ուզում եւ դրան հասնում են, բայց արդեն Աստծո ներկայությունից հեռանում են։ Այդ դատարկ նստարանները հետ են ասում։ Ինչ որ մի բան էս մարդիկ ուզել են, շատ են ուզել։ Եվ այդ իրաց ուզած բանը իրանց տարավ Աստծո ներկայությունից։ Այդ իրանք արդեն իրանց ուզած բանի հետ են։ Այդ երեխեն դրանից հետո հիմա թե քանի րոպե չգիտեմ, այդ իր ուզած խաղալիքի հետ էր, բայց արդեն այն տեղում չէր, որ իր համար օրհնություն էր։ Այդ գրքերից էր զրկվեց, այդ երկերից վերջ այդ ամեն ինչ զրկվեց, այդ հայտնությունը առը։ Ժողովուրդ, ամենաառաջին Աստծո ներկայությունը ուզեք։ Ամենաառաջին Աստծո ներկայությունը։ Այ Սուրբ Հոգու այդ յուղը այդտեղից է լսում մեր մեջ։ Այդ յուղը տեղից կգա մեր մեջ, եթե միշտ Աստծո ներկայությունը մենք ընտրենք։ Շատ ընտրություններ կլինի, բայց ընտրենք Աստծո ներկայությունը։ Ինչ գինել լինի, ինչից պետք է զրկվեմ, նախ ընտրեմ Աստծո ներկայությունը։ Ես չեմ կարծում, թե դուք ուրիշ անելիքներ չունեիք։ Դուք ընտրել եք Աստծո ներկայությունը։ Բայց ոչ թե միայն այստեղ ընտրեք Աստծո ներկայությունը, Տիգրանի հետ 100%-ով համամիտ եմ։ Ամեն աղոթներն էլ ընտրեք Աստծո ներկայությունը։ Քո անձնական աղոթքին էլ ընտրի Աստծո ներկայությունը։ Քո անձնական կարդալն էլ ընտրի Աստծո ներկայությունը, որովհետև դու դրանով ես լցվելու։
Դրանով ես պատրաստվելու։ Վերջապես այն խոսքը, որ Տիգրանն ասեց, կարդաց, Հիսուսը ոմանց ասեց, ձեզ չեմ ճանաչում։ Հիսուսը կասի ճանաչում եմ նրան, ով որ միշտ ստեղ երկրի վրա իր ներկայության մեջ է եղել։ Իսկ ով որ իր ներկայության մեջ չի եղել, այո, նրան կարող ասի քեզ չեմ ճանաչում։ Իսկ ով իր ներկայության մեջ է եղել, իր հետ հաղորդակցել է, կասի ճանաչում եմ։ Թող ոչ մեկը չզրկվեք Հիսուսի ներկայությունից։ Բոլորդ լինեք Հիսուսի ներկայության մեջ, Աստված օրհնի։